Դիմադրություն շարժումը Երևանի տարբեր հատվածներում առավոտյան վեր է սկսել անհնազանդության ակցիաները։ Շարժման առաջնորդներից Իշխան Սաղաթելյանը ավելի վաղ հայտարարել էր, որ մայիսի 17-ին մարդկանց բազմությունը պետք է այնքան մեծ լինի, որ ամբողջ քաղաքը կասեցնեն։ Երեք շաբթի օր առավոտյան ես համարում եմ շատ կարևոր օր։ Այդ օրը առավոտյան ժամը 8-ին պետք է ամբողջ մայրաքաղաքում տեղի ունենան անհնազանդության ակցիաներ։ Առնվազն մենք պետք է ձևավորենք 80-ից մինչև 100 խմբեր, ովքեր առավոտյան 8-ին թողնելով իրենց գործը, աշխատանքը, առօրյա հոգսերը պետք է դուրս գան փողոց։ Երեք շաբթի առավոտյան սակայն փակվել էին մի քանի փողոցներ կարճ ժամանակով։ Որոշ մեքենաների հաջողվում էր առանց բարդությունների հաղթահարել սակավաթիվ ցուցարարների պատնեշը։ Ընդդիմությունը նաև երթեր կազմակերպել, որի ընթացքում ոստիկանները պարբերաբար հորդորում էին քայլել մայթերով։ Երթի մասնակիցները որոշ ժամանակով տեղափոխվեցին մայթ, հետո դարձյալ վերադարձան փողոց։ Ժամանակ առ ժամանակ մեծանում էր լարվածությունը ցուցարարների ու ոստիկանների միջև։ Ֆիլմանը ենթարկվել 417 անձ, նրանց թվում Թադևոս Ավետիսյանը, Լևոն Քոչարյանը, Արմեն Աշոտյանը, Իգոր Խաչատուրովը, Նաիրա Զոհրաբյանը։ Քնչական կոմիտեն ավելի ուշ հայտնեց, որ Խաչատուրովը ձերբակալվել է, նա ևս փողոց էր փակել։ Ծառայություն իրականացնող ոստիկանության աշխատակիցները, ըստ քնչական կոմիտեի, հորդորել են բացել ճանապարհը, փորձելով նրանց հեռացնել տարածքից։ Մասնակիցներից երկուսը ձեռքերով հարվածներ են հասցրել ոստիկանի կրծքավանդակի շրջանում, ինչի պատճառով նա կորցրել է գիտակցությունը։ Պարզվել է, որ ոստիկանի նկատմամբ առերևույթ բռնություն գործադրած անձանցից մեկը Իգոր Խաչատուրովն է, զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Յուրի Խաչատուրովի որդին։ Համարում եմ, որ այսօր լիարժեք մենք մեր առջև դրված խնդիրը իրականացրել ենք։ Կեսօրից առաջ Իշխան Սաղաթելյանը հայտարարեց անհնազանդության ակցիաները ժամը 11:30-ից դադարեցնելու մասին, հրավիրելով Ֆրանսիայի հրապարակում երեկոյան նախատեսված հանրահավաքին։ Ասաց, համարում է, որ իրենց առջև դրված խնդիրը լիարժեք կատարել են։ Քաղաքացիները փաստեցին, որ իրենք են իրադրության տերը։ Աննա Զախարյան, Լուրեր։